Այս այսօր ինպա Սպանիալը 3 դիմում էր ներկայացել, որ քանի որ իր վերաբերյալ է գործը քննվում, այսօր պետք է բերեին, սակայն ինչ-որ ուղեկցողների հետ խնդիր կար առաջացած, այսօր չբերեցին, դատական նիստը հետաձգվեց, քանի որ ես դադախազը իր առաջարկեց, որ առանց ինպա Սպանիալի գործը սկսեն, սակայն ես առարգեցի, դատարանի միջնորդությունը պապարեց, 12-ին ժամը 12:30-ից նիստը շարունակվելու է։ Այսինքն պատրաստվում եք բացառապես իր ներկայությամբ։ Այո, իհարկե, քանի որ իր վերաբերյալ է գործը քննվում, եւ սա նենց սովորական գործ չի, քանի որ այստեղ տեսնում ենք որևէ դատավոր չի կատարում, քաղաքական որոշում է կայացվում, բնական է ինպա Սպանիալը պետք է ներկա գտնվի իր գործի վերաբերյալ։ Արա, եթե խոսենք ինչի համար է, հադի մեր խափանման միջոցը կալանքը վերացնելու, քանի որ ակն այդ ապորինի որոշում կայացրեց առաջայցյանի դատանը, որբես իրավապան ես չեմ տեսնում այստեղ իրավապանի, քանի որ դատավորն էլ է իրավապան, իրավապանի գրած որոշում չէր, այլ ինչ-որ քաղաքական որոշում էր, որը կայացրեց այս անհիմն, առանց հիմնավոր կասկածի փառատման, այնտեղ մեղադրանք է առաջադրված զանգվածային անկարգություններին մասնակցելու եւ ծանր շոթվածով երկրորդ մաս են դրել, այնտեղ ասում է ոստիկանության նկատմամբ բռնություն, հրկիզում, որևէ ապացույց քննիչի կողմից դատարանին չներկայացրեց առաջացյալի դատարանին, որ ին պաշտպանյալը նման արարք է գործել։ Այնտեղ տեսանյութերում հստակ երևում է, որ Արարատ Խանդոյանը միայն հանգստացրել է եւ հանդարտման կոչեր է հնչեցրել, այսօր գտնում ենք, որ իր եղբոր համար է ինքը կալանավորված, այս ամեն ինչը ապորինի որոշում է, որը ընտանում է, չգիտեմ։ Այ առաջկան ո՞նց եք հա տեսնում, ո՞նց եք պատրաստվում արդարության հասնել։ Արդարության Հայաստանում չեն կարող հասնել։ Ես այսօր համոզվեցի Հովհաննես Հարությունյանի գործի ժամանակ, եւ որ անձը անգողնում կանված բերեցին դատան, եւ դատանը տեսավ այդ երիտասարդը դատական նիստերի ժամանակ ցավերի մեջ էր, եւ այսօր դատանը եկավ, եւ որ վերաքնիչ բողոքը մերժեց։ Իհարկե մենք պետք է սպառենք, այս դատաները միայն սպառման միջոց են, այս դատաների վիճակի չեն արտարատադրություն իրականացնելու, եվրոպական դատան ենք դիմելու ապորինի կալանավորման համար։ Այդ հարցումն է դեպքում, հա։ Այո, իհարկե։ Ինչ տեղի ունեցավ, եթե կարելի է այսօր այդ դատական։ Հա, բան 3 դատական նիստ ընդդացավ, մենք 3 ժամ պաշտպանները վերաքնիչ բողոքը ներկայացրեցինք, որևէ հաստական հանգամանք, որևէ ապացույց չներկայացվեց, ին պաշտպանյալն է իր խոսքը ասեց, որ ինքը ինչի համար է Հայաստան եկել, որ նրանք հանցագործներ չեն, այլ նրանք, ես այո հայտարարում եմ, որ նրանք ազգի հերոսներ են, որոնք այսօր մենք մեզ պաշտպանում են, եւ գտնում են, որ պետք է հասարակությունն է այսօր այստեղ լինի եւ մեր մեր հերոսների կողքին լինի։ Այո, ելույթ ունեցավ, որ նա չի մեղք ընդունում, նա Հայաստան է ժամանել ապրիլյան պատերազմի համար, որ մեր զինվորների կողքին լինի, եւ հիմա չեմ ուզում այդ հարցը քննարկելին մեղքի, քանի որ կալանքի հարցն է քննարկվում, ոչ թե մեղքի հարցը։ Նախ 3 դուք լուբարաշիկ։ Այո։ Նաեւ ASCII-ով Արարատ Խանդոյան ակնոցներն են արգրավել, ես 3 միջնորդություն եմ ներկայացրել ակնոցների հետ վերադարձնելու մասին, բայց մինչև հիմա թե մարդու իրավունքների պաշտպանը, թե հատուկ քնջական ծառայությունը որևէ արձագանք չկա, ես 3-ը ասեցի, այդ ակնոցների մեջ որևէ հանցագործության տարեր չկան, որ արգրավված է, մարդը զրկված է տեսողությունից, չի կարող գրել իր բողոքները համապատասխան մարմինների ուղղակի։ Իր բողոքի տակ ես որպես նրա պաշտպան ես եմ ստորագրել։ Չի կարող առանց ագնոստների գրել, չի կարող միայնակ շարժվել։ Նրան դատան բերեցին ուղեկցողների միջոցով, քանի որ ինքը տեսողության հետ խնդիրներ ունի։ Դուք այդ հարցը դիմել եք նաև մարդու իրավունքների պաշտպանին, քանի որ այստեղ կոպտորեն խախտվում է մարդու իրավունքները։ Ոչ, դեռ որևէ արձագանք չունեմ, 3 արձերն հանձնվել է, բայց կարելի էր այս հարցը ավելի հրատապ ձևով, նրանք ունեն արագ արձագանքման խումբ, որը կարող են հենց տեղում քննիչի հետ խոսելուց հետո այս հարցի լուծում տալ։ Այսօրին ԱՄՆ-ի այցելում է կալանավորված Հովհաննես Հարությունյանին այցելել է կամ արագ արձագանք։ Այո, ասենք այցելել է Հովհաննես Հարությունյանին այցելեցի։ Հիմա Հովհաննես Հարությունյանը սառնարան չունի, այնտեղ ինքը ասում է բազգատոր ունի, պայմանները նորմալ է, ինչի մասին է խոսքը։ Արարատ Խանդոյանին էլ է այցելել, Արարատ Խանդոյանի պայմանները նենց չի, որ վատ է։
սակայն ինքը ինչ է անում, չգիտեմ ինչ է անում։ Իսկ եթե խոսենք պայմանների մասին, հա, բռնություններ, ճնշումներ, նախնական բռնություններ, ճնշումներ ոչ չեն տեղը։ Եթե տեղի ունեց ասլինեին, ես համապատասխան քայլեր կձեռնարկեի, անմիջապես խոշտանգման հիմքով կդիմեի եվրոպական տվյալների սպառի։ Կալանավորման օրվանից հետո որևէ բան չի։ Ներ որ նորմալ ձևով միայն հովան, ով որ վնասված կունեն, նրանց վիճակն է վատ, իարգեն նրանց որևէ ձևով պետք է երեպունի ից չտեղափոխեն դատապարտյալների հիվանդանոց, սակայն տեղափոխել են հենց նորից բժիշկները գալիս են երեպունի հիվանդանոցի, դատապարտյալների հիվանդանոց, նրանք են փոխում այդ վիրակապերը, բայց աշխատակազմը առավել ուշադիր է բան այդ տղաների առողջական վիճակի համար։ Դատապարտյալների հիվանդանոցի աշխատակազմը շատ լավ է։ Մի բան հարցնեմ շատ անհանգստացնող ժողովրդին։ Ասում են մեկ բուժքույրերի տեղեկություններ են հայտնել, հասել, որ հոգեմետ դեղեր են տալիս, որևէ սրսկումներ են անում, որ տղաների ուղեղի գործունեության, այսինքն բթացման պրոցես է գնում հոգեմետ։ Ես ուզում եմ ասել, եթե համենայն դեպս եթե կլսեն, թող կառավարության անդամները ու մեր բժիշկները լսեն, որ Կարմիր Խաչինեն դիմել, որպեսզի չզոք լաբորատորիայում բոլոր տղաների արյունը պետք է վերցվի, եւ երկու ամիս առաջ էլ որ առած լինեն, դա պետք է բարձահայտվի եւ դրվի միջազգային դատարանը, որ տղաներին հանկարծ հոգեմետ դեղեր կամ մնացած, արդեն ես չեմ կարող ասել, թե ինչ միջոցներ ունեն եւ հնարավորություններ բթացնելու կամ վերացնելու, հանկարծ չհամարձակվեն դա անել, որովհետեւ արդեն մենք դիմել ենք միջազգային դատարանին։ Հոգեմետ դեղամիջոցներ դեռին պաշտպանյալները շատ ոնց որ առաջ են եղել, հիմա այդ ձևով են, եթե ես իմանամ, հանգարց իմ մոտ կասկած լինի, որ նման գործողություններ են կատարվում, ես համապատասխան քայլեր կձեռնարկեմ։ Ինչ կարող եք մեղադրանքի հաստատել։ Ծանր պատիժ են սահմանում, քանի որ կեսի նկատմամբ շենք շինություն զավթելու մեղադրանք է, Արարատ Խանտոյանը պատանդ վերցնել և զենք զինամտեր։ Ես ի սկզբանե Արաջացյանի տատան Արարատի մասով զանգված 8 տարուց ավել պատասխանատվություն է նախատեսվում սանկցիայով, բայց որևէ ապացույց չունի վարույթի իրականացման մարմինը նման մեղադրանքը հիմնավորելու համար։